Բարև ձեզ, դեկոնստրուկցիա, ռեկոնստրուկցիա զրույցների շարքն է, այսօր շարունակում ենք։ Գիտեք, ինչով ենք մենք այստեղ զբաղված, զբաղված ենք, ինչպես միշտ նշում եմ ես բոլոր մեր զրույցներից առաջ, համենայն դեպս, եթե մարդիկ կան, որ առաջի անգամ են նայում, այստեղ մենք զբաղված ենք քանդել հավաքելով, ինչպես անունը հուշում է, դեկոնստրուկցիա եւ ռեկոնստրուկցիա, այսինքն կազմալուծում, այսպես ասած, կազմաքանդում եւ վերականգնում։ Քանդում եւ հավաքում ենք ինչը, քանդում հավաքում ենք, ուրեմն մեր հանրության մեջ տարածված տարբեր պատկերացումները հանրային կյանքին իհարկե վերաբերվող, ինքնին պարզ համարվող ճշմարտությունները, չգիտեմ, ինչ որ կարծրատիպերը եւ այլն, փորձում ենք տեսնել մեջը ինչ կա, եթե պիտանի բան կա, փորձում ենք վերականգնել, այսպես ասած, ռեմոնտի ենթարկել, եթե չէ, գցում ենք դեն պարզապես, քանդում ենք, տեսնում ենք մեջը բան չկա, գցում ենք դեն։ Ուրեմն, անցյալ անգամ մենք սկսեցինք խոսել մի կարևոր թեմայից, գիտեք, այդպիսի տարածված կամ տարածվող հիմա նաև նորից տարածվող, որտեվ ասինք, որ սա հին պատկերացում է, թեզ կա, որ հայերը եւ թուրքերը, որում խոսքը եւ Թուրքիայի թուրքերի մասին է եւ Ադրբեջանի թուրքերի, բայց այսօր միայն Թուրքիայի մասին ենք խոսելու, որ հայերն ու թուրքերը իրականում շատ լավ իրար հետ դարերով ապրել են, ամեն ինչ նորմալ է եղել, ոչ մի մեծ խնդիր, լուրջ խնդիր չի եղել, բայց եկան օտար ուժերը, արտաքին ուժերը, խառնեցին, թշնամություն ստեղծեցին, կռվացրեցին եւ բոլոր ուրեմն խնդիրները դրանից են։ Լսել եք երևի այդպիսի պատկերացում, թեզ, հիմա ինչպես էլ դա ձևակերպվի, դրա մասին ենք սկսել խոսել, նախնական որոշակի սահմանումներ տվեցինք, որոշակի գնահատականներ տվեցինք, կամ ավելի շուտ հենց սահմանները այդ թեմայի փորձեցինք պատկերացնել։ Ասացի ես, որ այդ թեման նոր չի իրականում, անցյալ անգամ էլ ասացի, դա բավականին հին, այսպես 100 տարուց ավել պատմություն, 100 տարվա եւ ավել պատմություն ունեցող թեզ է, բայց հիմա ակտուալիզացվել է։ Եվ մենք պայմանավորվեցինք, որ մենք այս, քանի որ շատ կարևոր է, եւ ինչու է կարևոր, դա նշեցինք անցյալ անգամ, հիմա չկրկնեմ, մենք ոչ թե մեկ, երկու, այլ մի քանի զրույց դրան կնվիրենք, տարբեր իրակ ճիշտ կոնտեքստի մեջ նաև կտեղավորենք, որպեսզի իրոք հասկանանք, որտեվ սա ոչ թե ուղղակի պարզապես կարևոր թեմա է, ինչպես անցյալ անգամ ասացինք, այլ մի թեմա, որը վերաբերում է մեծ հաշվով մեր կյանքին եւ ոչ միայն կյանքին, այլև նաև մեր ինքնիշխանությանը, մեր անկախությանը, որտեղ ես ասացի, որ այս թեման այս կամ այն կողմ, ընդ որում շեշտում եմ այս կամ այն կողմ, մանիպուլացնելով միշտ մեզ փորձելու են կառավարել, տարբեր ձևով այս թեման մանիպուլացնելով միշտ փորձելու են կառավարել եւ կառավարել են տասնամյակների, տարիների ընթացքում եւ հիմա էլ են փորձում նույնը անել։ Դրա համար մենք այստեղ պետք է փորձենք հնարավորինս հասկանալ ճշմարտությունը։ Եւ նաև անցյալ անգամ էլ շեշտեցինք, ես էլ ասեմ ու արդեն անցնենք բուն այսօրվա խոսակցությանը, որ եթե մենք մի արտաքին պատումը մեր պատմության մասին, օրինակ ռուսականը, փոխարինում ենք մեկ այլ արտաքին պատումով, օրինակ թուրքականով, դա չի նշանակում անկախություն, դա նշանակում է ընդամենը մի կախվածությունը փոխարինել մյուս կախվածությամբ։ Անկախություն նշանակում է ձևավորել սեփական հայացք, սեփական պատմությանը։ Մենք այս խնդիրը մինչև հիմա ունենք, եւ այս խնդիրն էլ մեր այս զրույցներով, այս բոլոր մեր շարքերով ռուս-թուրքական վանդակից սկսած փորձում ենք լուծել։ Սա է մեր նպատակը։ Եվ էլի ուզում եմ շեշտեմ, որ երբեք չխաբվեք, դա հեշտ ճանապարհ չի, այն ինչ որ որպես հեշտ լուծումներ ձեզ առաջարկվելու է եւ առաջարկվում է, դա փակուղի է, եւ ոչ միայն փակուղի է, դա ընդհանրապես չի լուծում խնդիրը։ Դա էլ եմ ասում, ընդամենը փոխարինում է մի արտաքինը մյուս արտաքինով, բայց անկախության մասին այստեղ խոսք լինել չի կարող։ Հիմա անցնենք առաջ, մենք պայմանավորվեցինք, որ որպեսզի այս թեման սկսենք կամաց-կամաց, ասենց ասած, բացել, առաջին բանը, որ պետք է անենք, նախ ծանոթանանք օբյեկտիվ իրականության, այսինքն հասկանանք հիմա տվյալ դեպքում Թուրքիայի օրինակով, հետո առանձին Ադրբեջանի թուրքերի վերաբերյալ կխոսենք, Թուրքիայի օրինակով հասկանանք ինչպես են ապրել հայերը Օսմանյան կայսրությունում, ու ասենք ինչքան որ այդ դարերի ընթացքում։ Իհարկե մենք մանրամասն պատմական տենց ակնարկ չենք կարող հիմա անել, չենք էլ անելու, դա մեզ պետք չի։ Մենք ընդամենը ընդհանուր գծերով մի հատ սխեմա ենք, այսպես ասած, կառուցելու, որպեսզի նախ եւ առաջ հասկանանք օբյեկտիվ իրականությունը, դա հասկանալուց հետո նոր միայն մենք կկարողանանք ավելի ճիշտ ձևով վերլուծել այն կաղապարները, այն մանիպուլյացիոն, ուրեմն մոդելները, որ մեզ պարտադրվում են եւ ինչու այդ մանիպուլյացիաները պետք է նաև հասկանանք, ինչու են դրանք աշխատում։ Այ որպեսզի հենց դա հասկանանք, պետք է մի հատ էլ օբյեկտիվ պատկերը վերականգնենք։ Ինչ է պատմում ստանդարտ ուրեմն հայ-թուրքական պատումը, հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Էլի հիմիկվան շեշտեմ, ոչ միայն թուրքական, այստեղ նյուանսներ կան, բայց այդ նյուանսները մենք հիմա բաց ենք թողնում, դրանց առանձին հետո կանդրադառնանք, որ չբարդացնենք։ Հիմա վերցնում ենք զուտ այդ մասը, որ թուրքական պատումը, ինչ է պատում, այն պատումը, որը Թուրքիայում հիմա էլ կա եւ տասնամյակների ընթացքում եղել է, իրենք էլ չէ ունեն, ասենք, իրենց այսպես ասած տեսակետը, այնպես ինչպես իրենք են ներկայացնում, թե ինչ ա եղել հայ-թուրքական հարաբերություններում, չէ, որ իրենք էլ իրենք չեն ժխտում, որ 15 թվի դեպքերը, իրենք չեն ասում, որ դա ցեղասպանություն է, բայց իրենք ասում են, այո, եղել են ողբերգական դեպքեր, այսինքն իրենք դա չեն ժխտում, որ ողբերգական դեպքեր են եղել, որ այդ թվում նաև հայերի նկատմամբ են ուրեմն բռնություններ կիրառվել, այդ իրենք չեն ժխտում, բայց ինչպես են իրենք ներկայացնում, ինչ է եղել։ Շատ կարճ, եթե բան անենք, իհարկե էլի մանրամասներ չեն գնում, էությունը հետևյալն է։ Իրենք ասում են, որ դարերի ընթացքում հայերը Օսմանյան կայսրությունում շատ լավ ապրել են, այսինքն ունեցել են, զբաղեցրել են տարբեր դիրքեր, պաշտոններ, ունեցել են արտոնություններ, օրինակ նույն հայ եկեղեցին, եղել են մեծահարուստներ հայ, չգիտեմ, սահմանադրություն են նույնիսկ արևմտահայերը ունեցել, իրոք ունեցել են Օսմանյան կայսրությունում 19-րդ դարից, այդ կրոնական իմաստով ուրեմն օրենքով, բանով պաշտպանված է եղել եւ հայ եւ հայ առաքելականները եւ հայ կաթոլիկները առանձին եւ այլն եւ այլն։ Հայերն իրենց հերթին նույնպես եղել են պետականամետ, Օսմանյան կայսրության պետականամետ ազգերից, նույնիսկ հենց այդ հին ժամանակներից, այդ ժամանակներից եկող ուրեմն բան կա, հավատարիմ միլեթ, այդպես էին հայերի մասին հենց Օսմանյան կայսրության ուրեմն բաները ասում, հա, այսպես ղեկավարները, այսպես ասենք, հիմա մի քիչ պայմանական ձևակերպենք, եւ ինչ ա լինում, ուրեմն այդ ասենց ասած հովերգական, իդիլիկ, գրեթե դրախտային պատկերը, որտեղ բոլորը բոլորից գոհ են, հայերի եւ թուրքերի միջեւ ոչ մի խնդիր չկա, հայերի եւ Օսմանյան կայսրության միջեւ ոչ մի խնդիր չկա, հայերը շատ լավ ընտիր ապրում են Օսմանյան կայսրության հովանու ներքո, գալիս են արտաքին ուժերը, եվրոպացիք, նաև դրանց մեջ ռուսները, այստեղ չեն տարբերում, ի դեպ, այդ տարբերություն չկա այս պատման մեջ, գալիս են եւ սկսում են խառնել իրար, սկսում են թշնամություն սերմանել հանուն իրենց շահերի եւ այդպես այդտեղից էլ հայ-թուրքական հարաբերությունները վատանում են, հայերը ընկնում են այդ վատ չար ուրեմն արտաքին ուժերի խելքին, սկսում են հայկական ուրեմն կազմակերպությունները Օսմանյան կայսրության դեմ գործողություններ անել եւ այդ ամեն ինչ որ եղավ սրա արդյունքն է։ Եւ դե եզրակացությունը, որ հետեւաբար եթե մենք հիմա հանենք այդ ամեն ինչը, հասկանանք, որ ոչ մի խնդիր չկա բացի արտաքին ուժերի հրահրածից, նորից ամեն ինչ շատ լավ կլինի, շատ կարգին կլինի, բուն խնդիր չկա եւ ասում են, տեսեք, հիմա էլ հայերը ապրում են, չէ՞, օրինակ Թուրքիայում, Ստամբուլում, հատկապես Կոստանդնուպոլսում հայեր են ապրում, էլի ասում են ապրում են, չէ՞, չենք ոչնչացնում իրենց, մեծ հաշվով էլի եկեղեցին կա, պատրիարքը կա, այդ ամբողջ կարգավորումը, կանոնավորումը, այդ կյանքի ազգային կա, հայերի մեջ էլի կան աչքի ընկնող մարդիկ եւ հարուստներ կան եւ որոշակի դիրքեր, նախկինի նման չի իհարկե, բայց որոշակի էլի դիրքեր ունեն, եւ նույնիսկ Հայաստանից նոր այս վերջի շրջանում գնացած հայեր էլի կան, այնտեղ ապրում են։ Եվ իրոք, եթե դուք գնաք Ստամբուլ, այնտեղ տեսնեք, ծանոթանաք տեղի հայերի հետ, ապրում են։ Ես ինքս եղել եմ, այնտեղ նաև ընկերներ ունեմ, ու ուսանողական տարիներին այստեղ Երևանում ծանոթացել եմ, եղել եմ Ստամբուլում, իրենց տեսել եմ, հետները շփվել եմ, իրենք ինձ քաղաքն են ցույց տվել եւ այլն եւ այլն։ Ի դեպ, Ստամբուլ եմ անդադ ասում, ճիշտ չի, Կոնստանդնուպոլիսն է, կամ Պոլիս է, հենց իրենք ասում են Պոլիս, պոլսեցիները, պոլսահայերը։ Այս ուրեմն իրենց ստանդարտ պատումն է, թուրքերի պատումն է հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Նյուանսները ամեն ինչ մի կողմ ենք թողնում, մոտավորապես այսքան։ Հիմա ինչ կա այստեղ։ Այստեղ կա ճշմարտության որոշակի հատիկ, որոշակի հատիկ, շեշտում եմ, հիմա հերթով կգնամ։ Իհարկե, բայցը վերջում կասենք։ Այս պահին հələ որ վերցնենք, տեսնենք, իրոք, իրոք հայերը զբաղեցրել են Օսմանյան կայսրության մեջ դիրքեր, իրոք նույնիսկ պաշտոնյաներ են եղել, նույնիսկ երիտթուրքերի կառավարության մեջ հայեր են եղել, իհարկե երբեք ռազմական կամ բարձր ռազմաքաղաքական պաշտոններ չեն զբաղեցրել, չնայած որոշ բացառություններ այդտեղ էլ կան, բայց ասենք, չգիտեմ, ֆինանսների գծով, օրինակ, չգիտեմ, այնտեղ մշակույթի եւ այլն, ունեցել են։ Ներդրում ունեն իրանք օսմանյան մշակույթի մեջ ընդհուպ մինչև Քեմալի ժամանակներ, մեծ ներդրում ունեն ճարտարապետությունը, չգիտեմ, գրատպությունը, ինչ ասես, նույնիսկ սպորտը, օրինակ ֆուտբոլը, հայերը հիմա իրանց հայերը շատ տարօրինակ են էլի իրականում, այսինքն մենք ֆուտբոլը Օսմանյան կայսրությունում իրոք դա բան չի, չափազանցություն չի եւ ընդհանրապես սպորտը կազմակերպված էլի հայերը առաջնային դեր են այնտեղ ունեցել եւ շատ-շատ այլ ոլորտներում իհարկե ունեցել ենք նաեւ մեծահարուստներ եւ այո ունեցել ենք որոշ նաեւ արտոնություններ, այդ ամեն ինչը եղել է, բայցը դեռ չեմ ասում, ես հիշում եք, չէ՞, որովհետեւ բայցն է այստեղ կարեւոր։ Մյուսը իրոք արտաքին միջամտությունը եղել է եւ իրոք արտաքին միջամտությունը որոշ դեպքերում բերել է շատ վատ հետևանքների։ Արտաքին միջամտության գործոնը չի կարելի ժխտել, շատ սխալ բան մենք անենք, եթե ժխտենք եւ անտեսենք, եւ ես ինքս դրա մասին շատ եմ խոսել, ոչ միայն այս մեր բաներում, հա, զրույցներում, օրինակ ռուս-թուրքական վանդակում հատկապես, այլև նաև գրել եմ դրա մասին, օրինակ 2019-20 թվականներին ես ունեի այդպիսի մի հատ շարք, այլընտրանքային պատմություն, Mediamax-ում էր դա տպվում, այդ կայքում էր տպվում, այդտեղ բավականին շատ այդ թեմային տարբեր կողմերից անդրադարձել եմ, այդ թվում բավականին սենց ուժեղ շեշտերով, այն ժամանակ փառք Աստծո դա դեռ տենց մոդայիկ թրենդ չէր, հանգիստ կարելի էր գրել, մեկը ոչ մեկ չէր էլ խորանում, չնայած կարդացողներ բավականին շատ այդ ժամանակային այդ հոդվածները, եթե հետաքրքիր է կարող եք նայել մանրամասներ, որտեվ հիմա ես մանրամասների մեջ չեմ խորանալու, այս ամեն ինչը եղել է իրոք եւ այս ամեն ինչը չի կարելի անտեսել։ Հիմա ինչ է տեղի ունենում, երբ որ մի քիչ ավելի սենց սովորական հայկական կրթություն ստացած մարդը հանկարծ մի օր իմանում է, որ այս փաստերն է իմանում, որ հա բա գիտեք, իսկականից հայերը ունեցել են ինչ-որ դիրքեր, ունեցել են պաշտոններ, եղել են հարուստներ հայ, եւ չգիտեմ, նույն սահմանադրություն են ունեցել։ Ի դեպ, մի փուլ կար այդ 19-րդ դարի առաջին կեսին, երբ որ այդ հայերի սահմանադրությունը ընդունվեց, այսինքն ընդունվեց բանը, հայերը դրան հասան, որ ընդունվեց, եւ այդ ժամանակ Օսմանյան կայսրությունում տենց բարեփոխումներ էին ընդհանուր անցկացվում եւ մի քիչ հայերի նկատմամբ ավելի նպաստավոր քաղաքականություն էր, կար պահ, որ արևելահայ շատ գործիչներ այստեղ ապրող ռուսական կայսրության ուրեմն տիրապետության տակ համարում էին հայերի վիճակը Թուրքիայում ավելի լավ։ Այդպիսի բան է, ոչ բոլորը, բայց այդպիսի հոսանքներ էլ ենք մենք ունեցել։ Հատկապես ավելի սենց պահպանողական հայացքների տեր մարդիկ, որոնք համարում են, որ այնտեղ հայկականությունը ավելի լավ է պահպանվում։ Հիմա եւ ինչ էի ասում, ուրեմն երբ որ մի քիչ ավելի սենց սովորական հայկական կրթություն ստացած մարդը այս փաստերը իմանում է, այո, դա իր վրա որոշակի որոշակի չէ, լավ էլ հոգեբանական ազդեցություն է ունենում, ինքը ոնց որ իր աշխարհում սենց տեղի ունենում ինչ որ կոչվում է կոգնիտիվ դիսոնանս, եւ այդտեղ է, որ մանիպուլյացիան կարողանում է լավ աշխատել։ Ինչու է դա տեղի ունենում, էլի խնդիրը իհարկե մեր կրթական համակարգն է, որը մեզ պատկերը տալիս է ընդհանուր մեր պատմության եւ հատկապես հայ-թուրքական այս հարաբերությունների պատմության պատմությունը տալիս է շատ այսպես բան, սև ու սպիտակ, չի տալիս նրբությունները, չի տալիս երանգները, չի տալիս ուրեմն բարդությունը, պատկերի բարդությունը, իսկ պատմության պատկերը միշտ բարդ է, այսպես սև ու սպիտակ չի լինում, եւ երբ որ մարդը, որը այդ սև ու սպիտակին սովոր, հանկարծ իմանում է այս փաստերը, համակարգը սկսում է փլուզվել եւ ինքը հեշտությամբ ենթարկվում է այս մանիպուլյացիայի, ոնց որ շատերը, որ իմանում են, բա գիտեք, Հայաստանում թուրքի գյուղեր են եղել, թուրքեր են ապրել, չգիտեմ, բնակավայրերը թուրքական անուններ են ունեցել, փլվում է իրանց մոտ շատ բան։ Դա գալիս է մեր կրթական համակարգից, որ նորմալ չի պատրաստում մարդուն, ի վերջո պետք է տաս օբյեկտիվ պատկերը, մարդը շատ ավելի լավ ու պաշտպանված է այդ ժամանակ, չգիտեմ, լավ չի սեփական օրինակ երևի բերել, բայց այս օրինակը բերեմ, որովհետև օրինակ ինձ համար, այսպես ասած, ռուսները մեզ դավաճանեցին, բան, այդ ձևի թեմա երբեք չի եղել, ասես վերջի օրինակ 20 թվի պատերազմի ժամանակ էլ, ինչու որովհետև ես չեմ էլ կարծել երբեք, որ ռուսները մեզ իրական դաշնակից են։ Ես ի սկզբանե, դե իմ հրապարակումներում դա կա, դրա համար հանգիստ ասում եմ, ի սկզբանե էլ ասել եմ, որ 20 թվի պատերազմը շահառուն Ռուսաստանն է, հրահրողը Ռուսաստանն է, որ այստեղ գործում է ռուս-թուրքական դաշինք։ Ես այդ իմացել եմ։ Դրա համար երբ որ ես դա իմացել եմ, ես չեմ զարմացել, որ էս ուր են բա մեր դաշնակիցները, չեմ նեղացել, որտեվ նախապես չեմ էլ այսպես ասած հիացել, որ հիասթափվեմ կամ նեղանամ, եւ շատ այդպես ավելի հանգիստ վերաբերմունք եմ պահպանել եւ իմ դիրքորոշումների հիմքում այդ նեղվածությունը չի, նեղվածություն չկա ռուսներից, դրա համար էլ կարող է դա ավելի ադեկվատ, սառնասիրտ իրականությունը գնահատող այսպես հիմք է քեզ տալիս, բայց պատճառը ո՞րն է, պատճառը ոչ թե որ ես բոլորից խելոքն եմ, ոչ իհարկե, այլ պատճառն է, որ դեպքերի բերումով ես մի քիչ ավելի լավ եմ այդ թեմաների մեջ պատմական տեսակետից որպես պատմաբան խորացել, ուսումնասիրել եւ հասկացել եմ արդեն մոդելները, ինչի մասին ռուս-թուրքական վանդակում խոսել ենք։ Հիմա գանք բայցին։ Այս ամեն ինչը շատ սիրուն է, այսպես ասած, շատ որոշ չափով, միայն շատ որոշ չափով, իրական շատ փոքր չափով արդեն նախապես ասեմ, ճիշտ է, բայց սա նույնպես իրականության պարզեցված եւ աղավաղված որոշակի փաստեր, ուրեմն մեծ կոնտեքստից պոկված պատկեր է։ Ինչ է եղել իրականում։ Այդ ամեն ինչը ինչ որ ասացինք, որ այո, հայերը ունեցել են դիրքեր են զբաղեցրել, հարուստներ են եղել, արտոնություններ են եղել եւ այլն եւ այլն, այս ամեն ինչը ինչ որ թվարկեցինք, վերաբերվում է միայն որոշ հայերին։ Ավելին, որոշ հայեր ասելը շատ մեղմ է։ Դա վերաբերվել է մեծ հաշվով հայ ազգի ծայրահեղ, շեշտում եմ, ծայրահեղ փոքրամասնության։ Ոչ թե փոքրամասնությանը, այլ ծայրահեղ փոքրամասնության։ Այստեղ է նյուանսը։ Եվ մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք խոսում ենք հայերի մասին Օսմանյան կայսրությունում, մենք չպետք է խոսենք սենց որպես մեկ միասնական ամբողջություն։ Մենք պետք է հասկանանք, որ այստեղ երկու կարևորագույն բաժանում կա։ Նախ դասակարգային, հայերը մի զանգված չեն, պարզ է, որ դասակարգային բաժանում կա։ Սա շատ կարևոր է, մենք մոռանում ենք, մենք միշտ խոսում ենք հայ ժողովուրդ, ինչ հայ ժողովուրդ։ Հայ ժողովուրդը բաղկացած էր տարբեր դասակարգերից կամ, ինչպես հիմա երևի ավելի տենց ընդունված ասել, սոցիալական շերտերից։ Իրական դասակարգ բառը շատ լավ բառ է, այդտեղ այդ սոցիալական շերտ պետք չի ասել, խավեր շերտեր, լավ խավեր ասենք, որ ավելի պարզ լինի, եւ տարածքային։ Եվ այս ամեն ինչը, ինչը որ ներկայացվում է, որ հայերը լավ են ապրել Օսմանյան կայսրության մեջ, ինչը որ ներկայացվում է թուրքական քարոզչությունը, ինչը որ հիմա մեզ փորձում են եւ փորձելու են էլ ավելի շատ հրամցնել, վերաբերվում է, էլ եմ ասում, փոքրամասնությանը, որ փոքրամասնությանը, նախ դասակարգային փոքրամասնությանը, այսինքն սա վերաբերվում է, չգիտեմ, հենց մեծահարուստներին, բարձրաստիճան եկեղեցականներին, շեշտում եմ բարձրաստիճան եկեղեցականներին, ոչ ասենք գյուղի տերտերներին, վերաբերվում է, ասենք, ինչ որ ընդհանրապես արտոնյալ խավին։ Եւ տարածքային իմաստով սա վերաբերվում է նախ եւ առաջ Կոստանդնուպոլսում, մայրաքաղաքում ապրող հայերին, ոչ բոլորին, այստեղ էլ արտոնյալներին, որտեվ այդտեղ էլ հայերի մեծ մասը որ ապրել են, բանվորներ, չգիտեմ եւ այլն, նրանք հաստատ լավ չեն ապրել, բայց արտոնյալ խավը հատկապես Կոստանդնուպոլսում, այլ մեծ քաղաքներում Օսմանյան կայսրության, հիմնականում Հայաստանից դուրս, ասենք Սմիրնայում, այսօրվա թուրքերի ձևով ասած Իզմիրը եւ այլն, այդտեղ նույնպես այդ արտոնյալ խավերը ապրել են լավ, սրանց մասին է խոսքը, բայց մենք պետք է հասկանանք մի կարևոր բան։ Այս մարդիկ, այս արտոնյալ խավերը եւ այդ մեծ քաղաքում ապրողները, նույնիսկ մեջները, եթե վերցնենք բանվոր խավերին եւ ավելի բան, նրանք հայ ժողովրդի ճնշող փոքրամասնությունն են եղել։ Հայ ժողովրդի ճնշող, շեշտում եմ, ճնշող մեծամասնություն, դա նշանակում է ոչ թե ասենք 60%, ասենք 70, 80, 90% ապրել է ոչ թե քաղաքներում, այլ գյուղերում, ապրել է ոչ թե Հայաստանից դուրս, այլ Հայաստանում։ Խոսքը այս ամբողջ դարերի մասին է, հա, որտեղ դեմոգրաֆիական պատկերը իհարկե փոփոխվել է, հատկապես 17-րդ դարում, եւ Հայաստանը որոշ չափով դատարկվել է, նկատի ունեմ տվյալ դեպքում Արևմտյան Հայաստան, հա, չնայած դա պայմանական տերմին է, այն Հայաստանը, որը Օսմանյան կայսրության տիրապետության տակ եղել, հա, որտեղ ի դեպ դա Հայաստանն է, ուրիշ բան չի, դա հենց Հայաստանն է, մեր հայրենիքն է, մենք դրա մասին ենք խոսում, Հայաստանի սահմանների մասին չենք խոսում, ասենք, չգիտեմ, Բրիտանիայի կամ մյուսների մասին, էլի հայաբնակ, հայերով բնակեցված շատ տեղեր, բուն Հայաստանի մասին, այսինքն Կարինը, այսինքն Վանը, այսինքն Մուշը, այն ինչը որ պատմականորեն եւ ոչ միայն պատմականորեն, հենց հիմա էլ իրականում շարունակում է մնալ հայերի հայրենիք, Հայաստան երկիր, որովհետեւ մենք խոսել ենք դրա մասին ինչու, որովհետեւ դա եւ մշակութային առումով է շարունակում մեր հայրենիքը մնալ եւ այլ շատ առումներով։ Հիմա նորից չխորանամ, խոսացված թեմա է, կարող մի օր նորից ավելի մանրամասն խոսենք, եթե ինչ որ մեկին հետաքրքիր է։ Ասում հայերի ճնշող մեծամասնությունը այդ դարերի ընթացքում Օսմանյան կայսրության ենթակա հայերի ապրել են Հայաստանում, չեն ապրել Կոնստանտինոպոլսում, Սմիրնայում, մյուս ուրեմն մեծ քաղաքներում եւ եղել են գյուղացիություն, չեն եղել, չգիտեմ, ասենք բուրժուազիա կամ չգիտեմ մեծահարուստներ կամ բարձրաստիճան եկեղեցականներ, դրանք փոքր շերտ են եւ այդ հայերը ճնշող մեծամասնությունը, այսինքն Հայաստանում ապրող հայ գյուղացիությունը ապրել է վատ, չի ապրել լավ։ Այդ բոլոր բաները, որոնց մասին խոսացինք եւ ասինք, այո, ճիշտ է, ագին մասով, նրանց չի վերաբերում, այսինքն մեր ժողովրդի 90%-ին չի վերաբերվում։ Սա շատ կարևոր է։ Հիմա այս մանիպուլյացիայի հիմքն է, որը պետք է հասկանալ, որտեղ փաստեր են բերում, ասում են, տեսեք, չգիտեմ, Պողոս Աբգար բեյ Պողոսյանն է եղել է, չգիտեմ, Օսմանյան կայսրության նախարար։ Տեսնում եք ինչ լավ են ապրել հայերը, բայց ինչ որ մի պայմանական, ասենք, մեկը ինքը հայ ժողովրդի է բանի մեջ, զանգվածի մեջ չի եղել օրինաչափություն։ Օրինաչափությունը եղել է, ասենք, Կարինի Կանգյուղում կամ չգիտեմ, Մշո, չգիտեմ, դաշտում կամ Վանի շրջանում ապրող հայ գյուղացին ինքն է եղել հայը։ Եւ այդ մարդիկ հաստատ լավ չեն ապրել։ Ինչն է խնդիրը, ինչու է ինֆորմացիան այդքան հեշտ նաեւ բան անել, աղավաղելով ներկայացնել փոքրամասնության վիճակը, ներկայացնել մեծամասնության վիճակի տեղ։ Շատ պարզ պատճառով, որովհետեւ այդ փոքրամասնությունը, արտոնյալ փոքրամասնությունը, այդ դրանց մեջ նաև ի դեպ հայ վաշխառուները, որոնք էլի մեծ դեր են ունեցել, ինքը բնականաբար որպես վերնախավ, ինքը հենց իր մասին ավելի շատ պատմելու, ավելի շատ հիշողություններ թողնելու, շատ հետքեր է թողել։ Պարզ է, որ ասենք պարզ գյուղացին, որը 90%-ն է հայ ժողովրդի եղել, ինքը չի թողել իր մասին այդքան, չի էլ ընդհանրապես շատ քիչ հիշատակ է թողել, պարզ գյուղացու կյանքով է ապրել, իր մասին ոչ ինքն է տենց, ես իմ ինչ որ բաներ հուշեր թողել կամ ինչ որ հետքեր, ոչ իր հետնորդները, բայց այն փոքրամասնությունը արտոնյալ բնականաբար իր կյանքի մասին ավելի շատ բան է հայտնի, ավելի շատ բան է մնացել եւ դրա համար ստեղծում է այս պատրանքը, աբերացիա, եթե վերցնենք, աբերացիա, այսինքն աղավաղում տեսողության, երբ որ մենք փոքրամասնության կյանքը դնում ենք որպես օրինաչափություն մեծամասնության համար եւ այդպես էլ մեզ ներկայացնում են նաեւ մարդիկ, որոնց դա ձեռ է տալիս, այդ թվում թուրքական պետությունը։ Պետք է իմանաք, որ դարերի, հազարամյակների նույնիսկ ընթացքում, ամբողջ մեր հայտնի պատմության ընթացքում հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը եղել է գյուղացի։ Ճիշտ է, այստեղ կա բան, պարադոքս։ Հայտնի հայերը եւ ինչով որ հայերը հայտնի են եղել նաեւ այլ ազգիներին, եղել են առևտրականներ, մեծահարուստներ, չգիտեմ, արհեստավորներ, քաղաքի բնակիչներ։ Օրինակ Վրաստանում մինչեւ հիմա հայ նշանակում է առևտրական կամ արհեստավոր։ Ինչու՞, դե պարզ է, որտեւ այդ մարդիկ են աչքի ընկել, այդ մարդիկ են ուշադրության կենտրոնում եղել, այդ մարդկանց վրա են այլազգիները որպես հայ ուշադրություն դարձել, բայց դա էլ է պատրանք, որտեւ այդ ամեն ինչով հանդերձ միևնույն է հազարամյակների ընթացքում հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը եղել է գյուղացի, չի եղել առևտրական կամ արհեստավոր, դա միշտ է եղել, մինչև ընդհուպ մինչև արդեն ցեղասպանություն նախ, երբ որ արևմտահայությունը վերջնականապես հայրենազրկվեց, եւ մինչև 1940-ական, 50-ական թվականներ այս սովետական արդեն Հայաստանում, որտեղ արդեն այդ իրանց սիրած այդ Великий Отечественный войնան, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմը մարդկային լեզվով ասած, եւ սովետական քաղաքականությունը կոլեկտիվիզացիա, ինդուստրիալիզացիայի, վայրենի ինդուստրիալիզացիա, ինդուստրիալիզացիան ինքն իրանով լավ բան է, բայց վայրենի ինդուստրիալիզացիա, որը քայքայեց, քանդեց այն ինչ որ հազարամյակներով եղել է հայկական կյանքի հիմքը, հայ գյուղը քանդեց, քանդեց եւ մենք դառանք, ավիրեց, եւ մենք դառանք գերուրբանիզացված հանրություն, իր արդեն դեմոգրաֆիական տվյալների կտրուկ անկումով, ծնելիության թվերի կտրուկ անկումով եւ բոլոր հետևանքներով։ Սա ի դեպ թեմա է, որի մասին քիչ են խոսում, բայց սրա մեջ վճռորոշ դեր բացի այդ սովետական քաղաքականությունից խաղաց նաև այդ Վելիկի Отечественный վայնան, որով մինչև հիմա մեզանում շատ մարդիկ փորձում են հպարտ լինել, բայց դա հայ ժողովրդի հազարամյակների ուրեմն կյանքի, կենսակերպի վերջնական հարվածն էր, ավարտն էր։ Սա ուրեմն մենք պետք է ուրեմն եւս մեկ անգամ սենց լավ պինդ արձանագրենք, որ հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը չի ապրել լավ։ Այդ բոլոր օրինակները լավ կյանքի վերաբերում հայ ժողովրդի ճնշող փոքրամասնությանը, դա կարելի չի լինել մինչև 5%, նույնիսկ ավելի քիչ։ Ավելին, հենց այդ հայ արտոնյալ խավը, սա էլ է կարևոր հասկանալ, մենք այս փուլից արդեն չգիտեմ հետո ավելի մանրամասն կմանրամասնենք թե չէ, բայց կարևոր է հասկանալ, հենց այդ հայ արտոնյալ խավը ինքը իր հերթին մասնակցել է Օսմանյան կայսրության պետության հետ միասին եւ մյուսների հետ միասին, ովքեր որ շահագործել են հայ ժողովրդին, շահագործմանը հենց այդ հայերի մեծամասնության, այսինքն մենք հետո կտեսնենք, եթե ինձ թվում է մի հատ կխոսանք, որ մեր այդ ազգային ազատագրական պայքարը ինքը եղել է ոչ միայն ազգային, այլև այդ ընկերային, այսինքն սոցիալական, որովհետև ուղղված է եղել շահագործման դեմ, այդ թվում հայ արտոնյալ փոքրամասնության կողմից հայ ժողովրդի շահագործման, որը հենց հանուն Օսմանյան կայսրության։ Օրինակ հայ վաշխառուները, որոնք Օսմանյան կայսրության հետ շատ լավ սերտ բանի մեջ էին, ձեռ էր տալիս եւ մեկին եւ մյուսին, հայ գյուղացու թշնամիներն էին, կարևոր թշնամիներից էին, որոնց մասին հիմա մոռացվել է, որոնք հայ ժողովրդին ուղղակի հայ գյուղացուն սնանկացնում էին, բայց իրենք հարստանում էին եւ հարստանում էին օսմանյան չինովնիկները եւ օսմանյան պետությունը դրա հաշվին։ Հիմա, ուրեմն սա մենք հասկացանք, վատ ապրում էին, բայց վատ ապրելը ինքնին մի քիչ լայն հասկացություն է, ասենք ինչ իմաստով վատ էին ապրում, հա, որովհետև սենց ասենք հիմա Օսմանյան, ու մեկը կարող է ասել, դե Օսմանյան կայսրության մեջ նես չի որ թուրք գյուղացին էլ է շատ լավ ապրում։ Ասած շատ լավ չէր ապրում, էլի, էլի թուրք արտոնյալ խավն էր լավ ապրում, կամ քուրդ գյուղացին, էլի քուրդ են արտոնյալները, նրանք ավելի բան էին, ավելի լավ էին ապրում, բայց քուրդ գյուղացին դեն շատ լավ չէր ապրում եւ այլն եւ այլն, բայց այստեղ իհարկե այստեղ նույնպես կա կարևոր տարբերություն, որտեվ կարող են ասել, դե վատ էր ապրում հայ գյուղացիությունը եւ ասում են, հա բայց թուրք գյուղացիությունը էլ մի շատ լավ չէր ապրում, նա էլ էր շահագործվում եւ այլն եւ այլն, այո, դա էլ է ճիշտ, բայց բնականաբար եւ շատ պարզ կարևոր տարբերություններ կան, որովհետեւ թուրք գյուղացին, այո, դասակարգային տեսակետից ստորադասված էր, բայց թուրք գյուղացին կրոնական տեսակետից եւ ազգային տեսակետից եւ պետական տեսակետից ստորադասված չէր, ինքը իր, իսկ հայ գյուղացին իհարկե էր, որտեւ այստեղ դասակարգայինի բնականաբար միանում էր կրոնականը եւ ազգայինը, իհարկե այդտեղ նույնպես կան նյուանսներ տարբեր, բայց մեծ հաշվով էր, այսինքն հայ գյուղացին կամ հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը, որտեւ էլի միշտ հիշենք, հայ գյուղացի ասելով կարելի է հասկանալ հավասար է հայ, մնացած ամեն ինչը բացառություն է, ինքը ենթակա էր այդ եռակա շահարկմանը, եռակա բանին Օսմանյան կայսրության մեջ, իհարկե էլի ոչ միայն Օսմանյան կայսրության մեջ, այնպես չի որ հայ գյուղացին ռուսական կայսրության մեջ հոյակապ ապրել է, դա էլ է միֆ, տենց չի եղել, բայց մենք հիմա դրա մասին չենք խոսում։ Հիմա մի երկու բան էլ ավելացնեմ ու այսօրվա համար ամփոփենք, բայց այս թեման շարունակելու ենք արդեն մյուս անգամ։ Հիմա տեսեք, այստեղ շատ կարևոր է նաև այս ընդհանուր պատկերը բան արեցինք, հա, ուրեմն որ եղել է արտոնյալ խավ, որը ապրել է պայմանական ասած լավ եւ որի օրինակը մեզ անդադ բերում են որպես լավ ապրող եւ դրա վրա կառուցում են այդ քարոզչությունը, եղել է ճնշող մեծամասնությունը հայերի, որոնք ապրել են վատ, մոտավորապես նաև հասկացանք ինչ իմաստով վատ, եռակի իմաստով, դասակարգային, ազգային, կրոնական, բայց պիտի նաև մի քանի նյուանս հասկանանք, որտեղ այստեղ էլ դեռ շատ ընդհանուր է, էլի այս խոսակցությունը։ Հիմա նյուանս համար 1, որը վատթարացրել է նաև հայ ժողովրդի մեծամասնության կյանքը Օսմանյան կայսրությունում։ Հայաստանը Օսմանյան կայսրությանը միացվել է, նվաճվել է բավականին ուշ, համեմատաբար ուշ, այսինքն այն շրջանում արդեն, երբ որ Օսմանյան կայսրությունը ճիշտ է դեռ չէր հասել այն թուլությանը, ինչ որ ասենք 19-րդ դարում, բայց մոտավորապես սկսվում է արդեն դեպի անկում, անկում է ապրում այդ պետությունը։ Իհարկե դա անկման ամենասկիզբն է, դա մոտավորապես 16-րդ դարի մասին ենք խոսում, 16-17-րդ դարերի, բայց հենց այդ ժամանակ է Հայաստանը նվաճվել համեմատության համար սկզբնական իր գոյության շրջանում Օսմանյան կայսրության հիմնականում նվաճումները դեպի արևմուտք էին ուղղված։ Այդ առաջին մի 200 տարին իրենց գոյության եւ ավելին, այսինքն դեպի Եվրոպա, դեպի Բալկաններ, այդ ժամանակ է, որ իրենց պետության միջուկը այդ մասում էր, դեպի արևմուտք էր։ Եվ իրենք այդ ժամանակ է, որ Հունաստանն են նվաճում, Կոստանդնուպոլսն են նվաճում, ուրեմն 1452 թվին, լավ 15-րդ դարում, սենց ասենք, հետո գնում են, խորանում են դեպի մյուս Սերբիա, մյուս բալկանյան երկրներ, գիտեք, հասնում են Վեննայի մոտ, նույնիսկ 17-րդ դարում էլ, անընդհատ այդ ուղղությունն է գլխավոր։ Դեպի արևելք իրանք համեմատաբար ավելի ուշ են ուղղում իրենց ջանքերը, ուշադրությունը եւ այդ թվում Հայաստան, Մերձավոր Արևելք եւ այլն ավելի ուշ են միանում։ Եվ սա այն փուլն է, երբ որ բուն Օսմանյան պետությունն էլ արդեն ավելի այսպես ներսից էլ չասենք դեռ քայքայվում է, որտեղ ինքը դեռ երկար դարեր ունի ապրելու, բայց ընդհանուր կոռուպցիան այդ պետության, այսինքն փչացածությունը ավելանում է եւ այդ ժամանակվանից է սկսվում։ Ինչի եմ սա շեշտում, որովհետեւ այնպես է, որ երբ որ օրինակի համար Կոստանդնուպոլսը իրանք նվաճել են եւ այդտեղ հայերին իրոք արտոնություններ են այդ ժամանակ տվել եւ հայերն էլ բավականին դրական են վերաբերվել այդ օսմանյան նվաճմանը, դա դեռ ավելի կազմակերպված պետություն էր, որը նաև իր խոսքի տերն էր կարողանում լինել, այսինքն եթե օրենք էր ընդունում, որ այսինչին արտոնություններ ենք տալիս, դա կատարվում էր։ Երբ որ իրանք եկան Հայաստան, դա արդեն մի քիչ այլ պետություն էր, շատ ավելի փչացած պետություն էր, շատ ավելի վատ կառավարման մակարդակով, քան ի սկզբանե։ Եվ հետո դա գնալով միայն վատացել է։ Այդ նվաճման պահից էլ մինչև 19-րդ դարի սկիզբ իրականում, սա մի կարևոր նյուանս է, Օսմանյան բուն պետության կառավարումը Հայաստանում, հենց բուն Հայաստանի մասին է հիմա խոսքը, շատ թույլ է եղել, շատ մակերեսային է եղել։ Նույնիսկ մինչև 17-րդ դարի վերջ որոշ շրջաններում, օրինակ Վանի շրջանում, որովհետև ռեալ իշխանությունը պատկանել է քրդերին տեղերում, բացի որոշ բացառություններ կան, պատկանել է քրդերին։ Բուն պետության իշխանությունը թույլ է շատ եղել։ Եվ դա իրենք փորձել են այդ իրավիճակը շտկել սկսած 17-րդ դարի սկզբից, բայց էլ եմ ասում, նույնիսկ ընդհուպ մինչև 1915 թվականն էլ, նույնիսկ ընդհուպ մինչև 17-րդ դարի վերջ, որոշ շրջաններում էլի փաստացի տեղեր կային, օրինակ Սասունի պես, որ փաստացի չի եղել այդ օսմանյան իշխանությունը, մենակ ձևի համար ա եղել, իսկ իրականում քրդերին է պատկանել կամ Սասունը բացառություն էր նաև որոշ չափով հայերին։ Բայց այս մանրամասների մասին, այս մի թեմայի մասին մի փոքր ավելի կմանրամասնենք արդեն հաջորդիվ շարունակությամբ, որտեղ այստեղ կարևոր բաներ կան, որ ես չեմ ուզում սենց ամփոփման մեջ խցկեմ, այլ պետք է որոշ թեմաներ, հատկապես քրդերի թեման այստեղ պետք է բացենք, որտեղ դա էլ է մեզանում մի քիչ այլ կերպ հասկացվում եւ ներկայացվում, պետք է մի քիչ բացենք, ավելի լավ հասկանանք եւ այս եռանկյունին, որտեղ այստեղ կարևոր եռանկյունի կա, հայ-թուրք-քրդական եռանկյունի, դա եռանկյունի է հենց եղել, եւ շատ կարևոր այստեղ մինչեւ հիմա էլ ակտուալ կան նրբություններ, որոնցից կուզենայի խոսել։ Դրա համար այսօր այսքանի վրա ավարտենք, որպեսզի այս նույն տեղից պոչից բռնելով սկսենք, շարունակենք մյուս անգամ խոսակցությունը։ Հուսամ այսօրվա հիմնական միտքը պարզ եղավ։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։